Ադրբեջանա թուրքական զորքերի հանկարծակի արձակմանն առաջինը դիմակայել են պաշտպանության բանակի դիրքապաստորաբաժանումները։ Պաշտպանության բանակցի ամբողջ երկայնքով 18-20 տարեկան տղաներն ու նրանց հրամանատարները ետ են շպրտել փորձառու վարձկաններին եւ միջազգային ահաբեկիչներին։ Ամեն գալուց մեկը չէ, երկուսը չէ, երեք հարված է իրան սինում, մի բան էլ ավել, ամեն գնով հակառակորդին հետամվում։ Մեր գործը ինչ հասնում է մեզ, որ ամբողջը արվում է։ Ոչ մի տարբերակ չունի հակառակորդը մեզ հաղթելու, այս պատերազմը մենք պիտի հաղթենք։ Եկել եմ այն նշանաբանով, որ հայրենիքն իմ տունն է, ժողովրդն իմ ընտանիքը, և միանշանակորեն ստեղ կանգնած եմ իմ երկրի, իմ ընտանիքի, իմ ժողովրդի համար։ Մարտական ոգով ենք ու ամբողջ աշխարհը, ամբողջ աշխարհի հայրերը մեզ հետ են, ու կուզենայի ասել, որ ամեն ինչ լավ է, մենք պատրաստ ենք ամեն հարվածի։ Միշտ էլ հակառակորդը փախել է, դե Թուրքին բոլորը ճանաչում ենք, ինքը սկզբից է մի քիչ իրան տենց խիզախ պահում, բայց դե մեզ տենալուց հետո արդեն միանգամից փախուստ են դինում։ Կարճամկետներում ազգբանակ է դարձել և մեկնել հայրենիքի պաշտպանության առաջնագիծ։ Պահեստազորի սպաներն անձամբ են համոզվել, իրենց փոխարինել են հմուտ մարտիկներ, ովքեր լավագույնս են սերտել ռազմարվեստի նրբությունները, արդյունքը բոլորն են տեսել։ Ես մեր հողերն ու հաստատ այս արոտը մեր անասուններն են էլի արածելու, հակառակորդս թե չի գալու արածի։ Ինձ որ դրեցիք ջան դուխով եղեք, մենք միշտ առաջ ենք եթում, բաբշի մի մտածեք, դա ամեն ինչ լավ է։ Այն ժամանակների պես չի, որ մենք միշտ պաշտպանվել ենք։ Այս անգամ տենց չի այս պատերազմում, մենք միշտ առաջ են գնում այս անգամ։ Ուղղակի փայլուն մարտիկներ են, մարտիկներ, որոնք գերազանցությամբ տիրապետում են մարտական գործին, հա։ Ես նայում եմ ուղղակի կողքից, դիտարկում եմ յուրաքանչյուրին, ասենք յուրաքանչյուր զինվոր իր պարտականությունների ճշգրիտ կատարումը ոչ միայն սպայից է լսում, որպեսզի դա իրականացնի, այլ մեծագույն պատասխանատվությամբ է վերաբերվում, հա, այդ մարտական գործին։ Առաջ են գնալու մենք, որ իրաց ցույց տանք, որ իրանք չեն կար։ Միշտ պատրաստ ենք հակառակորդին ծեծ ու ջարդանելու, պատրաստ ենք հակառակորդին ոտնակոխանելու։ Տղաներն առաջնագծից են վստահեցնում թիկունքում թող հանգիստ լինեն, գիտեն այս օրերին բոլորի մաղթանքների հասցեատերերն իրենք են, բարևներ ու շնորհավորանքներ են հղում առաջնագծից։ Թող սաղ մնան դուխով, արխային ըլնեն, հետ են գալու ու ըլնելու ասախ լավ, այս հաղթանակը, այս պատերազմն է կարելու ենք, հաղթելու ենք։ Այս մեր հողնա, մեր հայ տղերքն էս տեկայինած, մեր հայերն էս տեկայինած, ու մենք ես չի պատրաստում ենք ուրիշ հողեր գրավենք, մենք մեր հողի համար ենք պայքարում, մեր հողին ենք կռիվ տալ։ Մամ ջան, պապ ջան, բոլորի չատ եմ սիրում, հետ են գալու, անպայման հասնենք ձեզ ու մեր բոլոր սիրած էակներին։ Աղբերս, ամսի 10-ն էսօր ծնունդը տա, ցավը տանը, շնորհավոր ըլնի։ Ես կայուն տղա, մի տարուց բանակ ես գալու ես մոտ, ես ցավը տանը։ Ծնունդ շնորհավոր աղբերս։ Հորքը կյաս աղաս տղլանենք բարբադանի։ Ախպերու ենք! Այսեց միշտ առաջ են գնել, միշտ։ Նարեկ Սահակյան, Մուշեղի Սախանյան, Հակոբ Թումանյան, օր